2019 թվականի տարեվերջի արդյունքներով Evocabank-ն արձանագրել է բոլոր հիմնական ֆինանսական ցուցանիշների զգալի աճ։ Բանկի ընդհանուր ակտիվները կազմել են 165.1 միլիարդ դրամ, տարեսկզբի համեմատ աճելով 27%-ով։ Բանկի վարկային պորտֆելն աճել է 28%-ով, կազմելով 101.6 միլիարդ դրամ։ Բանկի ընդհանուր պարտավորություններն աճել են 34%-ով, կազմելով 135.5 միլիարդ դրամ։ Ընդ որում, բանկի հաճախորդների նկատմամբ ժամկետային և ցպահանջ պարտավորություններն աճել են 35%-ով, կազմելով 100.1 միլիարդ դրամ, որը 26 միլիարդ դրամով ավել է տարեսկզբի համեմատ։ Տարեվերջի արդյունքներով Evocabank-ն ապահովել է 1.74 միլիարդ դրամ զուտ շահույթ, նախորդ տարվա ցուցանիշից 59%-ով ավել։ Բանկի նորմատիվային ընդհանուր կապիտալը կազմել է 33.7 միլիարդ դրամ, 3.7 միլիարդ դրամով ավել, քան կենտրոնական բանկի պահանջն է։ Evocabank-ի ընդհանուր կապիտալի համարժեքությունը 21% է, 9%-ով ավել, քան կենտրոնական բանկի սահմանած ցուցանիշը։ Բանկի ընդհանուր իրացվելիության ցուցանիշը 21.9% է, պահանջվող նվազագույն 15%-ի փոխարեն, իսկ ընթացիկ իրացվելիությունը 142.6% է, պահանջվածից շուրջ 2.5 անգամ ավել։ Բանկի իրավաբանական և ֆիզիկական անձ ակտիվ հաճախորդների թիվն աճել է 66%-ով, իսկ բանկի կողմից թողարկված քարտերի թվականակն աճել է 83%-ով։ Evocabank, լավագույն թվային բանկը Հայաստանում 3-րդ տարին անընդմեջ։